Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման երեխեքն են, մի խոսքով գնացինք առաջ. Այս երեխեն հորը հարցնում ասում է, պապա, բա օձերը ո՞նց են խոսում, այս հերը նայում է զոլքան չինք, պրում ասում է, ինչ ես սուս մնում, խոսա թող երեխեն տենա. Սեպտեմբերի 1-ին դասատուն մտնում է դասարան ու ասում է, իմ քնքուշ երեխան էր, իսկ սեպտեմբերի 2-ին հիմա այս կավիճ ուղիղ կգա ճակատից. Ընկեր Մարգոն երեխեքին հարցնում ասում է, երեխեք ով կարա ասի, ինչ են արագիլները թռչում Աֆրիկա, իսկ Վարդանիկը ձեռը բարձրացնում ասում է, հլա ասա Վարդանիկ, ասում է, որովհետև նեգրներն են ուզում երեխա ունենան. Ես հերատգուն ասում է, հա, հլա խնդիրդ կարդատենամ, ինչ վարժություն է տվես, տղեն կարդում է, մեկ շիշ գարեջուրը արժի 50 դրամ, ինչ կարժենա 4 շիշ գարեջուրը, սերին ասում է, տղա ջան, հլա մի քիչ մանրամասն կարդա այդ խնդիրը, տերանք հետ որ խանութում է. Ես ընկերուհին ընկերուհուն հարցնում ասում է, լսի ես աղջիկդ որտեղ է սովորել սենց լավ չեչոտկա պարել, ասում է, դե աղջի 7 երեխային մի գարշոկա չսովորեր. Մեր երեխուն ասում է, բալես գնա մի հատ խանութ հացառ արի, ասում է, մամա կախարդական խոսքը մոռացար ասես, գնա բեր մանրը քոննա. Մեր երեխուն ասում է, որդիս դու պետք է քո սեփական կարծիքն ունենաս արդեն, և հիմա մայրիկը կասի թե որն է դա. Ես ընկեր Մարգոն Վարդանիկին հարցնում ասում է, Վարդանիկ, հայ գրողներից ո՞ւմ ես շատ սիրում, ասում է, ոչ մեկին, ասում է, ինչի, ասում է, դրան ծերեսից է, որ ես ամեն օր երկուս եմ ստանում. Ես երեխեն գնում է դպրոց, դասատուն հարցնում ասում է, քանի տարեկան ես, ասում է, չգիտեմ, ասում է, երկնքում քանի հատ աստղ կա, ասում է, չգիտեմ, ասում է, պապատ որտեղ է, ասում է, չգիտեմ, ասում է, էշ ինչ է անում, ասում է, դե չգիտեմ. Հետո գնում է տուն, ոբշմ, մորը հարցնում ասում է, մամա, քանի տարեկան եմ, ասում է, 10 տարեկան ես, պալես, ասում է, բա երկնքում քանի աստղ կա, ասում է, անթիվ անհամար, ասում է, պապապան որտեղ է, ասում է, գնացել է գործի, տղես, ասում է, բա էշ ինչ է անում, ասում է, դե ինչ պետք է անի, գոմի հետև է արածում է, ես երեխեն գնում է դպրոց, ոբշմ, տեղերը մոռանում է, որտեղ ինչ պետք է ասի, ես դասատուն հարցնում է, քանի տարեկան ես, ասում է, անթիվ անհամար, ասում է, երկնքում քանի աստղ կա, ասում է, 10, ասում է, էշ ինչ անում, ասում է, գնացել է գործի, ասում է, բա պապատ որտեղ է, ասում է, հենա, գոմի հետև է արածում է. Ես երեխեն վազելով գալիս ներս սկորում է, մամ, մամ, խորովածի կրակը ոտեր ունի, կարան վազի, ասում է, չէ, ասում է, դե ուրեմն պապան վարվում է. Ես ընկեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, օրինակ կարաս բերես մի հատ բույսի ու մի հատ թռչունի կամ կենթան, օրինակ, որ ինչ-որ ընդհանուր բաներ ունեն, ասում է, հա, ընկեր Մարգո, արագիլը ու կաղամբը, ասում է, այսինքն, ասում է, դե երկուսն էլ երեխա բերելու խորհրդանիշն են. Մի խոսքով այսքան է, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը.